Մեզ տրվում են 3 կոմիսականեր, Թեմիս, Կողքից ու Մյուս Կողքից, ու հետո մենք այս նկարների հիմա վրա դատաբազայի անալիտիկա ենք անում ու ստանում ենք կետեր։ Այդ ստացած կետերը ունեն կոորդինատներ, որոնք հաշվարկելուց հետո պետք է վերածել եռաչափ կոորդինատների։ Մեր ուսանողները կառացել են գրեն ծրագիր, որ այդ կետերից ներսում է կոորդինատները տարածության մեջ, ու այդ կոորդինատների շնորհիվ կառուցում է եռաչափ կմախք։ Հետո մյուս քայլում այդ կմախքը դրվում է ստատիկ եռաչափ մոդելի մեջ ու արդյունքում անիմացիա կատարում կմախքի, որի հետևանքով էլ մենք արդյունքում տեսնում ենք, թե գարիկը ոնց է քայլում։ Մինչև հիմա հիմնականում արվում էր ձեռքով, ու այդ պրոցեսը անելը շատ երկար էր տևում, շատ բարդ էր ու բավականին լուրջ գիտելիքներ էր պահանջում։ For example, you can see handshaking animation of two characters. They were animated separately using our this very same software. Then I just manually merged both. Quite impressive what you reached in this couple of months. And of course, the situation was not very easy with Corona and other things. But you did a great job. I think it would. First step, and as Serov and Suro already told you, we now try to integrate this and to make out the digital product out of this. So this will be the next step for us in the development process. Սանոմերի ներգրավումը լինի, որ ավելի լավացնենք, ավելի ամբողջացնենք, վերջնականացնենք, ըլլիքը թերություն են կարող կարելի շտկել, լիքը տեղեկան որ կարելի է շատ ավելի առաջ գնալ, լավացնել, հենց ուտ անիմացիայի որակի առումով, հենց ուտ դիքերի, որը որ մենք ֆիքսում ենք արհեստական բանականության միջոցով. So thank you very much for joining us. Stay in touch, students, and we would love to see you in the next Timo Labs projects.